Եթե դու Միգրամ գոնե կապ ունես կամ կապ ես ունեցել Pub Mobile-ի հետ, այս վիդեոն ուղղակի չի կարա քեզ չհետաքրքրի։ Շուտով մեզ սպասվում է մի հատ նոր ու լկտի պերսոնաժ, այդ մեկ։ Մումիաները հետ են գալիս, պլյուս դրան ավելացրել են մի հատ ազա մումիա։ Ավելանում է Ուլուչայի մի բագի, որ դու կարաս իրա լեվելները բարձրացնես։ Ու ավելացնում են քիլ չատ ամեր ու մի հատ ընես վեկտոր, որ էդ իմ համար էս խաղի ամենասիրուն զենքն է էս խաղի լինելու։ Մի հատ ընենց վեկտոր եմ բերում, որ դուք ուղղակի չեք պատկերացնի։ Անցանք վիդեոին։ Դուք անպայման իջեք լայքերը դրեք, ովքեր նոր են իմ ալիքում, անպայման բաժանորդագրվեք Սիրուս Գեյմինգ ալիքին ու մեկնաբանություններում կգրեք արդյոք որը հավանեցիք, որը չէ։ Դες ինձ թումա բոլորս էլ հավանեցինք։ Ամենաառաջինը եկեք խոսանք այս պերսոնաժից ու իր էմոցիաներից, այլ որոնք ուղղակի ֆանտաստիկ է։ Ես ինչ հիմա սարդ մտածում եք, որ կամերաս դա, ես մի քիչ խանգարում եմ ձեզ, բայց դա էլ իր էֆեկտը ունի, չէ՞։ Նայեք հայր, ինքը ինչ սկիններ ունի, երկու հատ միֆիկ պերսոնաժ ու ինչ էմոցիաներ։ Այս լայքերի արժանը ինձ թվում է կակ մինիմում։ Ու մենք անցանք դեղին մումիաներին, ավելացել եմ մի հատ գլուխ, իրանք զալատո են լինելու, հայր, սպիտակ ու դեղինը միֆիկ, բայց այս երրորդը արդեն զալատոյա լինելու։ Ու դուք երբ որ հագնեք դեղին կամ սպիտակ մումիան, այս պոչիկը մեկա լինելու է։ Դուք գիտեք, որ մումիան, սպիտակ մումիան, այս խաղի մեջ իմ ամենասիրելի շորն, ամենասիրելի սկինը, ու դեղինից հետ շգող չեմ, դեղինն էլ են շատ դուր գալիս, անպայման կուզեմ ունենամ։ Մի հատ նայեք այս պոչիկով, ինքը ես իմ հետաքրքիր է դառնում։ Ինձ թվում է ինքը շատ է տես տալիս, նամանանդ որ հիմա լինում աշելեմ անջատած խաղալ, չիննական գիտայսքի ինչ-որ վիճակ այլի։ Անպայման կոմենտներում կգրեք դուք ինչ կարծիքի եք ես ամեն ինչի մասին։ Դեղին մումիան երբ որ գա, ես փորձելու եմ հանեմ։ Ստեղ ինչ-որ նապաստակի գլուխ ունենք, ես շորերի հետ ես իմ, այդքան է համաձայն չեմ, դուք կարգ մի հատ 360 աստիճան նայք ես շորերը։ Այսի այո, բրչոտ, այսի կպությունը զուտ էտ շորերը տիշ լավներ արա։ Ես սրանք ապուշություններ են դե։ Ստեղ գալու է Լիզալատո ինչ-որ շոր իրա գլխով, ինձ դուր չեկավ։ Եվ այս շորի գլուխները կարակ նայք, չգիտեմ, ու տարբեր տեսակի շորեր կան, այսինք միատ ռուլետկայի մեջ տարբեր տեսակի վիճակներ լինելու, ինչ-որ կլեոպատրայի ստիլիա, բայց չէ, ինձ այդքան էլ, այս սրանք դուրս չեկան, որովհետև նախորդներ են կարում իր աղջիկն էլ, այդ մումիաներն էլ, ու այն սև ու ռոզվի մումիան էլ ուղղակի ֆանտաստիկ էին, էլ ինչա մեզ սպասվում, եկեք տեսնենք, այս մանուշակագույնը չէ, ես էլ ինձ բալետ, պարոհու, վայ հորսարվ։ Չէ, սրանք անցանք առաջ, սրանք անցանք առաջ, սի աշխարհը մնա լենսկին նարա։ Եկեք հիմա ես հերթով ուզում եմ նայեմ ես մեր կարմրախայտ դիցուհու էմոցիաները, ֆիգուրան, մի քիչ բան եմ անում, այքոս հետ բռնում է, լարվում եմ, բայց դե հիմա դուք էլ… Որը լավ… Շուն չսկեպա, որո լավ… Արեն չսաժիմներ կանեմ ես սրավը… Իտ սրանով… Հա չէ դե էսի չէ… Արե էնի որ կա էսի ինչ ա… Էնի կա, էսի չկա… Եթե էնի կա, ոչ ինչ չկա… Չէ… Չես համոզի… Էնի… Քարև էնի… Էն նրանով արժե խալ… Սաղ տղեքի ուշադրությունը կշեղվի ուրիշ տեղ, մենք էլ նրանց կխփենք, որպես մեր ուշադրությունն էլ է շեղվելու ուտեղ, ինչ արժե անել, մեկնաբանություններով առաջարկեք։ Դե, էսի նայեք, էսի հասարակ բագին ա, էս բագին քիլ չատ է ունի ու էս այդ էլ կտեսնեք, ու մի հատ զգացեք էս բագին ինքը սենց բիգֆուդյան բագրիշկեքով, ու բագի քիլ չատը մի հատ, ասում եմ մի հատ բագի քիլ չատը ցույց տվեք արա, էսա ցույց եք տալիս, օքեյ, լավնա, լավ բագյան, ես դինոզավրի ապդիթի հետ կապ ուներ, ոնց հասկացա, հելնելու է նոր 16A4 ամերի սկին ու վեկտոր, ճիշտ տալիս նկարի մեջ յումպա, բայց ինքը վեկտոր ա, հլը որ սկինի տեսքը ի հայտ չի եկել, բայց ես սկինի են մնացած բաները ի հայտ ա եկել, օրինակ քիլ չատը զգացեք ֆանտաստիկ ա,
16-4-ի նմանա, թե տրոպը, թե քիլչատու, ինձ թվում է տեսնելա նման ելնելու, հասկացաք, որ 16-4-ի են, որ միֆիկա դառնում, ֆանտաստիկա, ամերի տրոպն է էսի լինելու. Ու ինքը Պապադանիա էլ ա ունենալու, հայեր, դանուն նաֆիկ, ծի ամանորա, էթամ լավա ամեավորա, հայեր, էս վեկտերը, չատ էս վեկտերը, էս խաղի ամենասիրուն սկիննա իմ համար զենքերի մեջ, ինքը լիկ մարդու համար Գոդզիլայի ավեմներ, բայց ինձ թվում ա հիմա, լավ մի հատ ֆուլը զգացեք, կարմիր կապույտ թևերով հրեշտակի, ֆանտաստիկ զենք, այս էլ քիլչատը ու ինքը տրուպելա ունենալու 7 լևլանոց ալնելու կամ կարող է դաժե 8, բայց ինձ թվում ա 7, այս էլ տրուպը, տրուպը նորմալ, բայց իր ֆուլ տեսքը իմ համար ֆանտաստիկ ա, իսկ ես վեկտոր զենք շատ եմ սիրում, բայց քիլչատ վեկտոր ունեմ ու վեկտորն էլ ա լինելու Պապադանիով, օրը ոնց որ Հայաստանի դրոշը լինի կարմիր կապույտ ծիրանագույն, ու հայր, հա, ովքեր ասում էին, ճիշտ էին ասում, որ ասում էին, հեսա ինչքան զենքեր կա, այդ զենքերը սախ Պապադանիով են լինելու, որովհետև եկավ ամեր Պապադանիով ու գալիս է վեկտոր Պապադանիով, շատ անհավանական զենքեր էին, որ Պապադանիա կունենան, բայց ունեն, ու մեկ էլ յաշիկի մեջ գալու ա, ես միֆիկ զենքը, այն սունկեն ես ունեմ, տակի շոր ունեմ, ես վերևի միֆիկը չէ ու, ու, էմոցիան հետաքրքիր էր, բայց շորը դուք գիտեք, որ ես լեն շորերի ֆանատ չեմ, շորը նենց 10-ից 4-3, ունտեղ իր հետ գալու ա, թավա ու գրաշենյա, ովշը մայր, եթե դուք ուզում եք նմանատիպ վիդյոներ հաճախ էլ նենց, որտեղ որ ես ասեմ ինչ ա սպասվում մոտաբակայում փակ մոբայլում, հեսա ես քանի օր է էլի, ոչ թե շատ մոտաբակայում, անպայման ես վիդյոյի տակ շատ ակտիվ եղեք, լայքերը հիշացնում եմ բոլորով իջեք դրեք, անպայման բաժանորդագրվեք Սիրիուս Գեյմինգ ալիքին, ու ես անցա մի հատ ձեր մեկնաբանությունները կարդամ, տեսնեմ հավանել եք թե չէ, ինչ ա գրեցի, ոնց է նախ չկա որը վերջներ